69 նոր վարակված, 18 ապաքինված, 1 մահ հրապարակվել են կորոնավիրուսի հետ կապված նոր տվյալները։ Զրույց քաղաքացու հետ կոմունալ ճգնաժամ Նիկոլ Փաշինյանը խոսել է կոմունալ վճարումների պարտադրանքի մասին։ Աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվը անցել է 3 միլիոնը, տարբեր երկրների տվյալները օնլայն ռեժիմով։ Ինչպիսին կլինի աշխարհը մինչև տարեվերջ, ՄԱԿ-ը հրապարակել է ապրիլյան զեկույցը սպասվող գործազրկության մասին։ Փոփոխություններ 2020 թվականի պետական բյուջեում, ազգային ժողովում կառավարության առաջարկով արտահերթ նիստ է ընթանում։ Համավարակն ուսումնական տարի, հերավար զրույց կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի հետ։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Հայաստանում կորոնավիրուսային հիվանդությունից մահվան դեպքերը ավելացել են մեկով, այժմ ունենք 30 մահ։ Վերջին դեպքում պացիենտը եղել է 67 տարեկան և ունեցել է ուղեկցող քրոնիկ հիվանդություններ։ Վերջին օրվա վիճակագրությունը ներկայացնենք հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի տվյալների օգնությամբ։ Այսպիսով, առավոտյան ժամը 11-ին թարմացված տվյալներով, այժմ արդեն հաստատված դեպքերի ընդհանուր քանակը 1867 է, որից առողջացածները 866-ն են։ Փաստացի բուժվում է 971 հոգի։ Ընդհանուր թեստերը 19296 և մահվան ելքերը 30։ Այժմ ներկայացնենք ներքևի աղյուսակում տեղի գոյություն ունեցող տվյալները։ Այսպիսով վերջին տվյալներով 59 նոր վարակակիր է հաստատվել, 18 առողջացած է և բացասական թեստերի արդյունքները 690-ն են։ Եվ համեմատության համար նշեմ, որ 362 վարակակիր էր հաստատվել 15 առողջացած և բացասական թեստերը 554-ն էին, այսինքն ավելի քիչ, քան այսօրվա տվյալներն են։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր Facebook-յան ուղիղ միացումով անդրադարձել է կոմունալների չվճարման և անջատումների խնդրին։ Հիշեցնեմ, որ մի քանի օր առաջ հայտարարվեց այդ ոլորտում ֆորս մաժորի ավարտի մասին և գազամատակարարում և էներգամատակարարում ապահովող ընկերությունները զգուշացրին բաժանորդներին, որ երրորդյա ժամկետում վճարումներ չկատարելու դեպքում անջատումներ կլինեն։ Նիկոլ Փաշինյանը այսօր հայտարարել է, որ ստիպված են գնացել կոշտ քայլերի համակարգը փլուզումից փրկելու համար։ Ըստ վարչապետի, արտակարգ դրություն հայտարարելուց հետո առիթից փորձել են օգտվել նաև նրանք, որոնք վճարելու հնարավորություն են ունեցել, այդ թվում խոշոր բաժանորդները։ Ոչ միայն սկսեցին չվճարել նրանք, ովքեր իրոք հնարավորություն չունեն, այլև սկսեցին չվճարել նրանք, ովքեր հնարավորություն ունեն։ Ասենք, երբ որ մենք 10 օր առաջ նայում էինք, թե ովքեր չեն վճարել, մենք տեսնում ենք, որ ասենք նաև հարուստ մարդիկ սկսել են չվճարել։ Եվ այդ չվճարման պատճառն էն է, որ կառավարությունը ասել է, որ գիտեք, ինչ չվճարումների դեպքում անջատումներ չեն լինելու։ Եվ այստեղ առաջանում է հետևյալ պրոբլեմը, որ փաստորեն բաժանորդները համատարած չեն վճարում ցանցերին, ցանցերը համատարած չեն վճարում արտադրողներին, արտադրողները չեն կարողանում վճարել իրենց մատակարարներին և աշխատողներին, չեն կարողանում վճարել հարկեր, և դրա արդյունքում առաջանում է ռիսկը, որ մենք չենք կարողանա վճարել թոշակներ և նպաստներ, և բայց ամենակարևոր ռիսկը համակարգը կարող է քանդվել։ Այսինքն կարող է ոչ թե խոսք գնալ 5000, 1000, 2000 հոգու էլեկտրաէներգիան անջատելու մասին, այլ կարող է խոսք գնալ, որ ընդհանրապես երկրում էներգետիկ համակարգը չաշխատի, որովհետև այդ էներգետիկ համակարգի բնականոն աշխատանքի շղթան կտրվել է ուղղակի։ Եվ հետևաբար գալիս է մի պահ, երբ որ հասկանում ենք, որ ընտրությունը ոչ թե նրա մեջ է, որ այ 1000 կամ 5000 քաղաքացու հոսանքը անջատենք թե չանջատենք, ընտրությունը նրա մեջ է, երկրում հոսանք ընդհանրապես լինելու է թե չի լինելու։ Եվ ճգնաժամը դրանով է ճգնաժամ, որ երբ որ մի խնդիր լուծում ես, այդ խնդրի լուծման արդյունքում առաջանում է երկրորդ խնդիրը։ Երկրորդ խնդիրն ես լուծում, երկրորդ խնդրի լուծման արդյունքում առաջանում է երրորդ խնդիր, եթե ճգնաժամ չլիներ, այսպես չէր լինի։ Եվ հետևաբար շատ պարզ
մեր առաջ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը հարցեր դնում, ասում է, որ եթե մենք այսպես գնանք, սա նշանակում է, որ ոչ թե մեր ընտրությունը լինելու է առանձին մարդկանց հոսանքը կամ գազը անջատելը, մեր ընտրությունը լինելու է հետևյալը, երկրում հոսանք կա թե չկա, գազ կա թե չկա։ Եվ հետևաբար այս պայմաններում մենք որոշեցինք, որ այսինքն համաձայնություն տվեցինք, որ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը եւ մատակարար ընկերությունները որոշակյորեն կոշտացնեն իրենց դիրքորոշումը։ Եվ երբ որ դիրքորոշումը կոշտացավ առաջին հերթին այն բանի արդյունքում, որ խոշոր սպառողները չեն վճարում օգտվելով այդ առիթից եւ հայտարարություններից, ինչ տեղի ունեցավ։ Ուրեմն մի քանի օրվա ընթացքում մոտավորապես 7 միլիարդ դրամին մոտիկ վճարումներ եղան համակարգում։ Մի քանի օրվա ընթացքում։ Այսինքն առնվազն բազմաթիվ մարդիկ, ես չեմ ասում, որ բոլոր այս վճարողները այդ կատեգորիայի մարդիկ են, բայց առնվազն բազմաթիվ մարդիկ, որ կարող էին վճարեին, ասել են, դե լավ, որ չեն անջատելու, չվճարենք, էլի։ Աշխարհում կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվը գերազանցել է 3 միլիոնը, իսկ Միացյալ Նահանգներում 1 միլիոն, այս պահի դրույթությամբ պաշտոնական հրապարակումների օնլայն հարթակում այսպիսի պատկեր է։ Այժմ արդեն հաստատված 3 միլիոն 80.101 դեպքից ապակինված է 929.077-ը։ Եվ կորոնավիրուսային հիվանդությունից բարդացումներից մահացությունը կազմում է 212.265։ Այժմ ակտիվ դեպք է համարվում 1.938.759-ը, որի 97%-ը գտնվում է մեղմ վիճակում, իսկ 3%-ը ծայրահեղ ծանր և լուրջ վիճակում։ Այժմ տեսնենք, թե որ երկրներն են թարմացրել իրենց տվյալները։ Ահա, իր տվյալները թարմացրել է Իսպանիան, այս պահին Իսպանիան հայտնել է 2706 նոր վարակակրի մասին և 301 մահվան դեպքի մասին, և ակնհայտ է, որ Իսպանիայի դեպքում թե նոր վիրուսակիրները, թե մահվան դեպքերը նվազել են։ Եվ Իսպանիայում նաև կտրուկ ավելացել է ապակինվածների թիվը, և այն կազմում է այժմ 123.903։ Այն դեպքում, երբ Իսպանիայում հաստատված դեպքերը 232.128-ն էին, և մահացությունը կազմում էր 23.822։ Իր տվյալները առավոտյան 1 անգամ թարմացրել է Միացյալ Նահանգները, հայտնել էր այդ պահին 151 նոր վարակակրի և 6 մահվան դեպքի մասին, սակայն Միացյալ Նահանգների դեպքում սրանք վերջնական տվյալները չեն, քանի որ մի քանի անգամ է Միացյալ Նահանգները թարմացնում իր տվյալները։ Չինաստանն է առավոտյան հայտնել իր տվյալները, 6 նոր վարակակրի մասին է հայտնել, մահվան դեպքեր չկան, և Չինաստանում արդեն ակտիվ վարակակիրները 648-ն են։ Մինչդեռ ապակինվածները այժմ կազմում են 77.555-ը, այն դեպքում, երբ ամբողջ երկրում հաստատված էր 82.836 դեպք։ Ռուսաստանն է առավոտյան հայտնել իր տվյալները, 6.411 նոր վարակակրի մասին է հայտնել և 73 մահվան դեպքի մասին։ Ըստ այդմ Ռուսաստանում 93.558 հաստատված դեպք կա, որից 867-ը մահացության դեպքերն են և 8.456-ը ապակինվածներն են։ Մեր հարևան Իրանը և Թուրքիան որևէ նոր տվյալներ չեն ներկայացրել, սակայն հայտնի է, որ Իրանի դեպքում կտրուկ նվազում կա թե նոր վիրուսակիրների առումով, թե մահացության առումով։ Տեսնենք մյուս հարևանները ինչպիսի տվյալներ են ներկայացրել։ Ադրբեջանը նոր տվյալներ չի ներկայացրել, այս պահին դեռ հին տվյալներն են 1678 հաստատված դեպք, որից 22-ը մահվան դեպքերն են և 1162-ը ապակինվածներն են, և տեսնենք, թե ինչպիսի տվյալներ ունի Վրաստանը։ Վրաստանը այսօր հայտնել է 14 նոր վարակակրի մասին, ըստ այդմ գումարային առումով Վրաստանում 511 հաստատված դեպք կա, որից 6-ը մահվան դեպքերն են, 156-ը ապակինվածները, մնացածը դեռևս գտնվում են բուժման վիճակում։ Սրանք միջազգային պաշտոնական տվյալներն էին, որոնք մենք ձեզ ներկայացնում ենք պարբերաբար։
Իսկ կորոնավիրուսային պանդեմիայի պատճառով 2020 թվականի երկրորդ կիսամյակում ողջ աշխարհում 195 միլիոն մարդ գործազուրկ կդառնա։ Այս մասին ասվում է ՄԱԿ-ի ապրիլյան զեկույցում։ COVID-19-ով պայմանավորված ճգնաժամը համաշխարհային տնտեսությունը կընկղմի ռեցեսիայի մեջ գործազրկության և աղքատության պատմական մակարդակներով, կարծում են կազմակերպության վերլուծաբանները։ Ըստ նրանց կանխատեսման, ճգնաժամային իրավիճակից առավել կտուժեն փոքր և միջին ձեռնարկությունները, ֆերմերները, ինքնազբաղված անձինք, փախստականները և միգրանտները։ Համաձայն Միացյալ Նահանգների աշխատանքային նախարարության տվյալների, երեք շաբաթում աշխատանքը կորցրել է 17 միլիոն ամերիկացի յուրաքանչյուր 10-րդը. Կառավարության նախաձեռնությամբ այսօր ազգային ժողովը արտահերթ նիստ է անցկացնում, որի օրակարգում արտակարգ դրության իրավական ռեժիմով պայմանավորված 2020 թվականի բյուջեի նախագծում փոփոխություններ կատարելու հարցն է։ Օրակարգի երկրորդ և երրորդ հարցերով փոփոխություններ են առաջարկվում արտակարգ դրության իրավական ռեժիմի հարաբերություններում և աշխատանքային օրենսգրքում։ Ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանը նախ ներկայացրել է, թե բյուջեյում ինչ լրացուցիչ վերաբաշխումների և տնտեսական անկմամբ պայմանավորված մոտավորապես ինչպիսի արտաքին պարտքի ներգրավման անհրաժեշտություն կառաջանա։ Միջազգային պրակտիկայում կա նման խոսք, ասում են, եթե ձեզ լիմոն են մատուցում, փորձեք այդ լիմոնից լիմոնադ ստանալ։ Հիմա մենք, որ այս լիմոնը ստացել ենք, այս ծանր վիճակը ստացել ենք, և դուք թվերով ներկայացնում եք, այո, և անհանգստություն կա, և սպասելիքները ճիշտ ասած բացասական են, բայց մենք արդյոք մեր հնարավորությունները լիմոնադ պատրաստելու օգտագործում ենք, մասնավորապես։ Մենք գիտենք, որ սա ֆորս մաժորային իրավիճակ է, և միջազգային իրավունքի պրակտիկայում անհաղթահարելի ուժը պետությունը միջազգային իրավական պատասխանատվությունից ազատող հանգամանք է։ Այսինքն մենք օգտվում ենք մեր այդ հնարավորությունից, որ մեր արտաքին պարտքի սպասարկման ընթացքը առնվազն մեկ տարի նետենք հետ։ Այո, առաջին հայացքի շատ գրավիչ և գայթակղիչ է թվում, որոշակի չափով պայմանական ասած ենթադրենք 100 միլիոն դոլարի չափով սպասարկման հետաձգումը, և այդ միջոցները ներքին նպատակներով օգտագործելու հեռանկարը։ Բայց եկեք մյուս կողմին նայենք հարցի, մյուս կողմից, եթե միայն միջազգային ֆինանսական կազմակերպությունները լինեին, ապա ձեր մտադրությունը միգուցե եւ իրականանալի լիներ, բայց մենք որպես մեր համար հեռանկար չենք տեսնում, չէ՞, մնալը միջազգային ֆինանսական կազմակերպությունների հովանու ներքո։ Մենք հեռանկարում տեսնում ենք, որ մենք ինքներս ենք դոնոր դառնալու, եւ դրան ուղված քայլը նաեւ է, որ մենք այլևս անճանաչելի չենք միջազգային ֆինանսական քարտեզի վրա, և դրա վկայությունը երեք թողարկումներն են Եվրոպարտաթոմսերի միջազգային ֆինանսական շուկաներում։ Եկեք նայենք այդ ձեր առաջարկածին նույն ներդրողների տեսակետից։ 150 միլիարդը նման ծանր ճգնաժամային վիճակում արդյոք համարում եք բավարար ներարկման համար նախատեսված գումար այս պահի դրությամբ։ 150 միլիարդ դրամը շատ է թե քիչ, ինչի հետ համեմատած։ Այո, աննախադեպ է ճգնաժամը, կամ սպասվում է, որ աննախադեպ է լինելու նաև հետո վերականգնում է, որի մասին ես հիմնական զեկույցում անդրադարձա, բայց մյուս կողմն էլ կա հարցի, հարցերից մեկին արձագանքելիս դրան նույնպես անդրադարձա, արդյոք մենք տեսնում ենք պոտենցիալ ավելի մեծ կլանման մեր տնտեսության մեջ, որը կարող է օգտագործվել վերականգնման և երկարաժամկետ ծրագրերի համար։ Հիմա փաթեթաբերվել խորհրդարան, որ մինչև տարեվերջ, որքան որ շարժանեն, այլևս չեն գալու խորհրդարան։ Խորհրդարանը սրա է համաձայնա, թե չէ, սրա մասին այս նախագիծը։ Խորհրդարանը թույլ է տալիս, որ կառավարությունը բյուջեի փաթեթի մեջ որքան ուզի, ոնց ուզի շարժեր կատարի, սորական պայմաններում միշտ պիտի գա խորհրդարան, մենք արտահերթ նիստով պատրաստ ենք միշտ հավաքվել, հիմա ասում եմ, մինչև տարվա վերջ չեմ գալու այն։ Սրա մասին է նախագիծը, չէ՞, պարոն Ջանջուղազյան, ասում եմ առաջ չէ, սա պատասխանեք, որտեղ ամեն ինչից խոսացինք, բացի նախագծից ենի։ Երկրորդ հարցը, կառավարությունը Հայաստանի Հանրապետության ՀՆԱ-ի քանի տոկոսի չափով է պատրաստ կատարել ծախս, անվերադարձ ժողովրդի սոցիալ տնտեսական և տնտեսվարողների վիճակը որոշակի առումով բարելավելու իմաստով։ Հայաստանը 0.5-ի վրա է ՀՆԱ-ի, 0.5-ներ է դեռ, մի տոկոսին է չեք ասել ծախսերով, տեսեք, ասում եք 43 միլիարդ հասանելի է, ինչ չա դա նշանակում, եթե հղի ինգումարը հասնում,
ով հղի չի, կա հղի դառնա ու այդ գումարը իրան հասանելի կլինի։ Եթե հղի չի, հասանելի չի։ Այսինքն դա մարդն էս բարերը օգտագործեք, մարդիկ իմանան, որ այդ փողը չկա։ Իրանց փող չի տարվում դրա մասին։ Ճիշտ ասած, այդպիսի բարեր դուք օգտագործում եք, այնպես որ ես օգտագործելու կարիք չունեմ հավանաբար, թե ումա հասնում ու ոչ։ Մենք բազմիցս այդ հարցին անդրադարձել ենք եւ ասել ենք, որ մենք բոլոր ջանքերը ներդնելու ենք, որ լինի առավելագույնս հասցեական։ Ոչ թե անհասցե, ոչ թե ձևը պահելու համար, այլ լինի առավելագույնս հասցեական։ Իմ տպավորությամբ այն չափորջները, որ ձևավորվել են, դա նման է դեզի մեջ ասեղ մանգալուն, որը գրեթե հնար է գտնել։ Եվ հետևաբար այդ պրոցեդուրայի պատճառով հազարավոր կարիքավոր ընտանիքներ դուրս են մնացել ձեր կառավարության 14 ծրագրերից։ Այս երկխոսությունից, որ հենց հիմա դալիճից հեռացող պարոն Մարուկյանը հենց մեզ բոլորին կոչ էր անում, տեսեք, կոչ էր անում եւ տեղեկացնում էր, թե իբրև առանց որևէ սահմանափակման ամեն տեսակի ծախսեր, մեկ էլ երկխոսության ընթացքում պարզվեց, որ կար սահմանափակում եւ իր համար էր հասկանալի։ Երևանի ավականին այսօր 4-րդ նստաշրջանի 3-րդ նիստն է գումարել օրակարգում 27 հարցեր։ Նիստի մեկնարկին քաղաքապետ Հայկ Մարությանը շնորհակալություն է հայտնել բոլոր այն անձանց, որոնք մասնակցել են հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցին նվիրված միջոցառմանը։ Ավականին որոշել է Երևանի պուրակներից մեկը անվանակոչել Լեոնիդ Ենգիբարյանի անունով, մեկ այլ որոշմամբ հաստատվել է Երևանի Մարկարյան Հալաբյան փողոցների խաչմերուկում տեղադրել Մահատմա Գանդիի արձանը։ Ավականին համաձայնություն է տվել նաև հակատուբերկուլյոզային դիսպանսերի լուծարման որոշմանը, քանի որ հիվանդանոցը պետ պատվեր այլևս չի ստանում։ Շանթի եթերում լրատվությունն այսքանն էր, այժմ առաջարկում եմ Շանթ Նյուզ լրատվական ալիքով ուղիղ եթերում դիտել Արամ Աբրահամյանի հարցազրույցը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանի հետ։